Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն տաղավարում, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորոնավարակի 1824 նոր դեպք, այս մասին տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքում։ Այսպիսով, այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է նոր կորոնավիրուսի 32127 դեպք։ Հապաքինվել է ևս 1262 պացիենտ և նրանց ընդհանուր թիվը կազմում է 12632։ Կորոնավիրուսից մահացել է 23 քաղաքացի, զոհերի ընդհանուր թիվը կազմում է 238։ Կարանտինի ռեժիմում գտնվում է 3769 քաղաքացի, ստացիոնար հսկողության ներքո 3832-ը, բացի այդ COVID հյուրանոցում գտնվող անձանց թիվը հասնում է 2249-ի։ Բուժման նպատակով Վրաստանը տեղափոխվել 41 քաղաքացի։ Հիշեցնենք, երեք Վրաստանում արձանագրվել էր կորոնավիրուսի 1872 դեպք, ապաքինվել 603-ը։ Բադրի Էսեբուայի հարազատները մինչ ուշ գիշեր գտնվում էին Սամեգրելո Զեմոսվանետի վարչական շրջանի ոստիկանության գլխավոր բաժամունքում։ Հարցաքննվել է Բադրի Էսեբուայի մորաքույրն ու քերին։ Բադրիի հարազատները համոզված են նրա ամենության մեջ և հավելում են, որ հոկտեմբերի 21-ին կեսօրին Բադրին եղել է կլինիկայում։ Մինչ հարցաքննումը իրականացվել է տան խուզարկությունը։ 3-3-օյան կայացած հատուկ ճեպազրույցում ներքին գործերի նախարարությունը հրապարակեց Սակարտվելոս բանկի վրա հարձակվողի ինքնությունը գերատեսչության տվյալներով հարձակվողը 1988 թվականին ծնված Բադրի Էսեբուան է։ Փողնախարարի խոսքով կասկածյալի տվյալների տարածումը տարբեր լրատվամիջոցների միջոցով խոչընդոտում է ինչպես հետաքննությանը, այնպես էլ ոստիկանության գործողությունները։ Հարցին, թե քնչական գործակալությունից հարձակվողի ինքնության մասին տեղեկատվությունը ով է տարածել, Վլադիմիր Բորցվածեն ասում է, հնարավոր է հարձակվողը հայտնաբերվել է ինչ-որ մեկի կողմից հեռուստատեսությամբ հեռարձակված ձայնագրությունում և այդ տեղեկատվությունը տրամադրվել է լրատվամիջոցներին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ԱՄՆ-ի միջնորդության պայմանավորվածությունը չի կատարվել։ Այս մասին Թվիտերյան էջում գրում է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով Ադրբեջանի կողմից բացված կրակի զոհ է դարձել խաղաղ բնակչությունը։ Միևնույն ժամանակ Հայաստանի պաշտպանության նախարարությունը խոստովանեց, որ հակառակորդը առաջ է մղում և որ ադրբեջանական բանակը գրոհել է Կուբադլի քաղաքը։ Մինչդեռ Բաքուն հրադադարի համաձայնագիրը խախտելու մեջ մեղադրում է Երևանին։ Ըստ Ադրբեջանի նախագահի, Հայաստանը ցանկանում էր, որ բանակցությունները շարունակվեն անվերջ։ Իլհամ Ալիևը Թվիտերի իր էջում գրել է, որ Ադրբեջանը Հայաստանի իշխանություններից փոխհատուցում է պահանջում ազատագրված հողերին հասցրած վնասի համար։ Այս պահին այսքանը, կհանդիպենք։Համաճարակի պայմաններում քվեարկության գործընթացն անվտանգ է, ընտրատարածքներում տրամադրված են վարակի տարածման բոլոր կանխարգելիչ միջոցառումները։ Հոկտեմբերի 31-ին երկրի մասշտաբով կգործի 3657 ընտրատեղամաս, ընտրողները հնարավորություն կունենան գնալ և ինքնուրույն կատարել ընտրությունը։ Այս տեղամասերում ընտրական գործընթացն իրականացվում է անկախ և ոչ մի կապ չունի համաճարակով պայմանավորված խոցելի խմբին ծառայություններ մատուցող ընտրական միջոցառումներ ների հետ։ Բուժհաստատություններում, կարանտինային տարածքներում և ինքնամեկուսացման մեջ գտնվողների համար ստեղծվել է հատուկ լրացուցիչ 127 ընտրատեղամաս։ Նման տեղամասերում քվեարկության ապահովումը և արդյունքների հաշվարկը կիրականացնի հատուկ խումբը, ով կապ չունի հիմնական տեղամասերի ընտրողների, տեղամասային հանձնաժողովի անդամների և ներգրավված կողմերի հետ։ Արի ընտրատեղամաս հոկտեմբերի 31-ին, քվեարկության մասնակցությունը անվտանգ է քո առողջության համար։ Քո ընտրություն նորենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։